ձեզ, ես բոլորիդ հայտնի Եվան եմ, կարող եք գրահել, թե ես որտեղ եմ գտնվում, դե, փորձեք, էլի չկարողացաք, լավ, կասեմ, ես գտնվում եմ այնտեղ, որտեղ մարդիկ հայտնվում են իսկական հեռուստացույցի մեջ, այսինքն, գտնվում եմ իմ հայրիկի աշխատավայրում, այստեղ մենք կշորջենք շենքի բոլոր անկյուններով, դե ինչ, գնացինք? Գտնվում ենք ծրագրերի սենյակում, այստեղ բոլոր նյութերը արխիվացվում են։ Մոնտաժային սենյակներ։ Անկախության 28-րդ տարեդարձին նվիրված գլխավոր միջոցառումներն այս տարի ոչ թե մայրաքաղաքում, այլ Գյումրիում կանցկացվեն։ Արեք աշխատում երկիր մեդիայում։ Երկիր մեդիայում արդեն 7 տարի։ Լուր հաղորդելու կարևորությունները որոնք են։ Առաջին հերթին դու այդ լուրը հաղորդելուց ինքդ պետք է շատ լավ հասկանաս այդ լուրի կարևորությունը, որքանով ինքը հետաքրքիր է մարդկանց, ինձ, քեզ, մյուսներին, կամ հետաքրքիր է թե ոչ։ Եթե զգում ես, որ դա հետաքրքիր է, ուրեմն դա կարևոր է, առաջնային է։ Եթե զգում ես, որ չէ, էլի այդքան էլ չէ, կարող ես դա չտալ եթեր։ Ինչ խորհուրդ կտաք իմ հետևորդներին։ Քո հետևորդներին ես խորհուրդ կտամ անպայման, այսպես թեքվեմ, որ իրենք ինձ լավ տեսնեն, հա, նայեմ իրենց աչքերին ու ասեմ. Ժողովուրդ ջան, անպայման բաժանորդագրվեք Եվա բլոգի էջին, հետևեք թարմացումներին, հետևեք Եվա բլոգի հետաքրքիր վիդեոներին, հարցազրույցներին, ու ամենակարևորը, Եվա բլոգը ձեզ խոստանում է լիքը-լիքը-լիքը անակնկալներ, որոնք առջևում հերթականությամբ անպայման ձեզ կներկայացնի, այնպես որ բաժանորդագրվեք առաջին հերթին և շարունակեք ակտիվ նաև քննարկել ու տարածել Եվա բլոգի վիդեոները տարբեր սոցիալական ցանցերում։ Ոչ թե Եվա բլոգը, այլ Եվա Պապյանի բլոգ։ Ձեր ընտանիքում ինչ-որ մեկը լուր հաղորդել է, լրագրող եղել է ու մեկ նման։ Մեր ընտանիքում որևէ մեկը լրագրող չի եղել, հաղորդավոր չի եղել։ Հաղորդավոր։ Եվ նույնիսկ երբ որ ես ասացի, որ ուզում եմ դառնալ լրագրող, այն ժամանակ հենց չէի ել երազում, որ կարող է հաղորդավար լինեմ։ Բոլորը զարմացան, հետո մի բացի ծաղեցին, հետո մի պահ հասկացան, որ ես իրականում լուրջ եմ ասում, որ ես ուզում եմ լրագրող դառնամ, հետո սկսեցին հավատալ, որ ինձ մոտ դա կստացվի։ Իսկ ինչպես է, դուք սիրում եք ես գործը, թե ոչ։ Սիրում եք։ Եթե գործը չսիրես, ընդամենը մի քանի ամիս հետո դու էլ չես զբաղվի իրենով։ Բայց եթե ես 13 տարեկանից այս գործի մեջ եմ, միայն վերջին 7-ը տարում երկիր մեդիայում, ուրեմն ես սիրում եմ, չէ՞։ Իսկ դժվար է ընդհանրապես, թե հեշտ։ Ոչ մի բան կյանքում հեշտ չի տրվում, ամեն մի բան ունի իր դժվարությունը։ Պարզապես պետք է կարողանաս այդ դժվարությունը թեթևությամբ ու հեշտությամբ հաղթահարես։ Իսկ մինչև այս աշխատանքը, ուրիշ աշխատանք ունեցել եք, ինչ եք աշխատել։ Ռադիո հաղորդավար եմ աշխատել, հետո արդեն տեղափոխվել եմ հեռուստատես։ Արդեն հետո տեղափոխվել եք երկիր մեդիա։ Իսկ դուք լուրերի ժամանակ, երբ որ լուրեր եք հաղորդում, լարվում եք, թե ոչ։ Սկզբում շատ, ձեռքերս էր թողում,
ցայնս էր փախնում, ուզում էի փախնեի այս պավիլոնից, այս տաղավարից։ Հետո արդեն չէ, հիմա արդեն չէ։ Հիմա մեկ-մեկ եմ լարվում։ Իհարկե լարվածությունը միշտ էլ կա։ Գիտես ինչի, որովհետև երբ որ դու պատասխանատվություն ես քո վրա վերցնում, որովհետև լիքը մարդիկ քեզ նայում են, իրանք սպասում են, որ դու պիտի նորմալ այդ լուրերը իրանց մատուցես։ Հիմա պատկերացրու այդ պատասխանատվությունը վերցնում ես ու մտնում ես առանց լարվելու ինչ ուզում անում ես, չի լինի, չէ՞։ Պետք է մի քիչ ավելի զգոն լինես։ Այդ զգոնությունը մի քիչ լարում է, մնացածը արդեն էլ չէ։ Իսկ երբ որ սկսել եք աշխատել երկիր մեդիայում, հենց սկզբից աշխատել եք որպես հաղորդավար, թե սկզբում ուրիշ գործ եք ունեցել երկիր մեդիայում։ Միանգամից որպես հաղորդավար իզարման ինձ, որովհետև ես չէի սպասում, որ ինձ մոտ կստացվի և ինձ կվստահվի երկիր մեդիայի լրատվական բաժնի որպես մեկնաբան աշխատել այստեղ։ Ես մտածում էի լրագրող կլինեմ, բայց որ մեկնաբան, չգիտեմ, ստացվել հեռուստադիտողները իրեն գիտեն, իրենք են որոշում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև քեզ։ Եվ վերջում ես քո հետևորդներին ուզում եմ խորհրդամ, որ անպայման Եվա Պապյանի բլոգին ժողովուրդ բաժանորդագրվեք, հավանեք, օլովակները շեյր արեք։ Իսկ ես ձեզ խորհուրդ եմ տալիս հետևորդ դառնակին։ Անպայման ես հենց հիմա արդեն կբաժանորդագրվեմ քեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ես էլ։ Դե ինչ, ձեզ հետ Եվա Պապյանի բլոգն էր, անպայման կհանդիպենք։Հույս ունեմ, որ ձեզ լավ բացահայտեցի հեռուստաընկերության գաղտնիքները։ Ի դեպ, այս ագին նույնպես գտնվում է երկիր մեդիայում։ Ցտեսություն։